Բարև բարեկամներ, նորից եթերում է ճամփաբաժան կամ քաղաքակրթությունների բախում հաղորդաշարը։ Մուտքի խոսքում մենք ներկայացրինք հաղորդաշարի նպատակը, խնդիրները և այսօր հերթով շարադրենք ինչ-որ խոստացել ենք և ինչ ակնկալում է լսել մեր հեռուստադիտողը։ 2012 թվական, մենք առանձնակի ծանրանալու ենք 2012-ի խորհրդին և պատմական իրադարձությունները և մերօրյա իրադարձությունները համադրելով փորձենք հասկանալ ժամանակի տրամաբանությունը և քանի որ ունենք այնպիսի մի ուղեցույց դեպքերի նկարագրության, ինչպիսին մեր Հայբուբենն է, որի վերծանումները օգնում են, որ համանման վերծանումներից օգտվել և օգտվում են աշխարհի առաջատարները, և փորձենք հասկանանք սպասելիքները և փորձենք ժամանակի պատմության մեջ ճիշտ տեղավորվենք ավելի շահավետ դուրս գալու նպատակով։ 2012 թվականը նախ եւ առաջ ըստ թվերի տրամաբանության Արցախ աշխարհի Արցախի հանրապետության ճանաչման տարի է, այսինքն այս տարի Արցախը ճանաչվելու է որպես հանրապետություն միջազգային հանրույթի կողմից, որպես առանձին քաղաքակրթային միավոր պետություն, որպես արժեհամակարգ կրող, օրինակելի միավոր, քաղաքակրթային միավոր։ Սա ոչ միայն թվերն են ասում, սա ասում է նաև աշխարհի մտածողներ, մերօրյա ժամանակակիցներ։ Եվ 2012 թվերի տրամաբանությամբ ինչ է նշանակում։ Նախ դա 21-րդ դար է և Արցախի անկախության 21-րդ տարին է, իսկ 21-րդ գաղափարագիրը մեր Հայբենի դա Ե-ն է, որը Իսուսն է, որը փրկություն, փրկագործություն է նշանակում։ Հիմա 2012-ի ընթացքում ճանաչման ձևը կախված է մեր վերաբերմունքից իրադարձություններին, այսինքն եթե մենք ընդառաջ չգնանք, ապա դա կարվի կոշտ միջոցներով, եթե ընդառաջ գնանք, կարվի խաղաղ և առավելագույն շահավետ ձևով, միջոցներով։ 2012-ը նաև կոչվում է տարին իր իմաստով և խորհրդով, կոչվում է երկնքի րոպե, այսինքն րոպեն դա աստվածային ժամանակային միավորն էր, երկինք նշանակում է երկակիություն, այսինքն աշխարհով մեկ կատարվելու է քաղաքակրթային արժեքների բևեռացում, երկակիացում, այսինքն այն արժեքները, որոնք դավանաբանորեն քրիստոնյա են, այդ արժեքներ կրող ազգերը, անհատները հավաքվելու են մի կողմ և այսինքն աստվածահաճո տեսակը և մնացյալը, ովքեր այլ կերպ են ապրում և չեն կամենում վերադառնալ դավանաբանական արժեքներին և աստվածադիր օրենքներին, նրանք մնալու են պատմության գրկում։ Մենք ցավոք սրտի վկայենք լինելու և ժամանակակիցներից տեսնելու ենք այդ իրադարձությունները, շատ ցավոտ է, բայց ինչ առած ճշմարությունը դա է։ Եվ ինչ կերպ Նոյ նահապետի ժամանակ եղավ, ինչ կերպ Ադամի ժամանակ եղավ, մենք ականատես ենք լինելու և անչափ էական բեռ է դրված հայ ազգի վրա այդ իրադարձությունների մեջ միջամտություն ունենալու։ Երկնքի րոպե, մենք ուրեմն մեջբերում կատարում ենք հայոց Հայբենում զետեղված խտագիր խոսքից, այսինքն ներկայացվել է հեռուստադիտողին, որ
մեր այբենը երևույթային է եւ որի մեջ գրված է նաեւ ամբողջ մարդկության պատմության ընթացքը եւ ինչ կերպ ասենք անցյալ տարի կոչվում էր դատավոր տեր եւ ամբողջ տարի այսինքն տիրոջ դատն էր տեղի ունենում եւ եթե նկատել եք դատ էր կայացվում ոչ քրիստոնյա աշխարհի նկատմամբ եւ այդ ճամփաբաժանը մինչեւ հիմա էլ շարունակվում է հատկապես մահմեդական աշխարհի հատվածում հասարակական փոփոխությունների փորձ է արվում քաղաքակրթային այլ արժեհամակարգ ներմուծելու փորձ է արվում քաղաքակրթային այլ հարթություն տեղափոխվելու փորձ է արվում եւ արդյունքում միլիոնավոր մարդիկ այդ խմորումների մեջ են ազգեր եւ անհատներ եւ պետություններ բնականաբար այսինքն 2007 թվականը կոչվում էր թագավոր ջանադիր եւ սկսվեց թագավորների սպանությամբ, լուծարմամբ, արժեզրկմամբ, այնպես որ ճշգրիտ ընթանում է աշխարհի իրադարձությունները մեր այբենի տրամաբանությամբ։ Անցյալ տարի կատարվեց դատը, տիրոջ դատը, եւ այս դատ կայացնելուց հետո այս տարի երկնքի րոպե բևեռացման սկիզբ է դրվել եւ բևեռացման սկիզբը ազգերի եւ արժեքակիր ազգերի սկսվեց դեկտեմբեր 20-ից։ Այն դեկտեմբեր 20-ին խորհրդարանը Ֆրանսիայի հիմք դրեց ցեղասպանության ճանաչման գործընթացին եւ հունվար 23-ին 2012-ի դա հաստատեց եւ արձանագրեց եւ տրամաբանություն երբ որ նայում ես ստացվում է որ հայերիս հանդեպ ունեցած վերաբերմունքն է ճշտվում աշխարհի տարբեր ազգերի կողմից թե ով ինչ վերաբերմունք ունի հայ ազգի նկատմամբ կատարված խաչելության ցեղասպանության նկատմամբ այսինքն մեր ազգը որպես առաջատար որպես քրիստոնյա առաջին ազգ եւ պետություն Աստծո տիրոջ օրինակն է որին համեմատ վերաբերմունքով ինքը իրականացնում եւ իրականացնելու է այդ երկնքի րոպե գործառույթը այսինքն արժեքակիր ազգերի բևեռացումը ովքեր մեր հետ են ովքեր մեր հակառակորդ են Եվ այս ենթադրվող ընթացքից ելնելով հաղորդաշարի անունը կարգելենք ճամփաբաժան։ Այսինքն եւ մեր ազգին եւ այլ ազգերին դրված է ճամփաբաժանի հնարավորություն եւ իրավունք։ Աջ են գնալու թե ձախ։ Եվ երկրորդ անունը այսինքն այնտեղ երկու իմաստ կանվան մեջ հաղորդաշարի ճամփաբաժան կամ բախում քաղաքակրթությունների միջև Արցախյան հիմնահարցը դա պաստորեն քաղաքակրթությունների միջև բախում էր եւ է եւ Արցախյան հիմնահարցը սկզբից երկու քաղաքակրթությունների միջև էր բախում էր երկու քաղաքակրթությունների միջև հայ թուրք եւ հետո ներկա պարագայում Արցախը դադարել է միայն հայ թուրք քաղաքակրթությունների միջև բախման միավոր լինելու Արցախը ինքնին արդեն որպես արժեհամակարգ դարձել է նաեւ արևմտյան քաղաքակրթությունների եւ արժեքների համեմատման միավոր Այսինքն Արցախի նկատմամբ վերաբերմունքով ճշտվում է նաև թե որ արժեքներն են կրում ոչ միայն թուրքը, այլ նաև արևմտյան երկրները եւ ազգերը։ Այս տրամաբանությամբ ես նման այդ խնդիրը դիտարկելու համար փորձենք մեր հայ ազգի Արցախցու հասարակական կարգը, ապրելու ձևը, կերպը,
առանձնահատկությունները համեմատենք ադրբեջանցի կոչված թուրք տեսակի հասարակական կարգի արժեքների հետ։ Խնդիրը նրանում է, որ միջազգային իրավունքը ազգերի ազգային արժեքների հարաբերությունները տանում է դեպի համահարթեցման։ Այսինքն միջազգային իրավունքը ինքը նպատակ է, որ երբևիցե այդպես լինեն մարդիկ։ Բայց այդ ճանապարհին ինքը կամա-կամա փոշիացնում է ազգային արժեքները։ Անչափ կարևոր է դիտարկել եւ երևակել, բացահայտել արդյոք հայ եւ թուրք քաղաքակրթությունները եզրեր ունեն թե ոչ եւ որտեղ են այդ եզրերը եւ հնարավոր է համակեցությամբ ապրել թե ոչ։ Այդ ամբողջ խնդիրը, որը կարծում եմ թե անչափ կարևոր է մեր ներքին ընկալման, նաև մեր ազգի ճակատագիրը պայմանավորող եւ որոշող քաղաքական գործիչների ընթացքին օգնելու համար եւ որտեղ է այն սահմանը, որը իրանք չունենք անցնելու, որպեսզի սահմանագծենք դա։ Եվ այդ առումով փորձենք դիտարկել, թե հայ ազգը ինչ հասարակական կարգով է ապրում։ Նախ հայերս ապրում ենք հետևյալ հասարակարգով։ Մեր հասարակությունը բաժանված է հարազատային խմբերի, եւ հարազատային խմբերը հարաբերվում են մեկ-մեկու հետ։ Հարազատությունը, որից է հայի տվյալ հարազատության անդամի համար, դա սրբարանային դաշտ է։ Եվ հարազատության մեջ ծնված որևիցե նոր մարդ ինքը մեծանում է սիրո մեջ, մինչ չափահասությունը, մինչ 18 տարեկան։ Այսինքն հայերիս ապրելու կերպի մեջ ձևավորված այնպիսի համակարգ, որտեղ մարդը մեծանում է սիրո մեջ։ Եթե արևմտյան քաղաքակրթությունը քարոզում է ազատություն եւ բարձրագույն արժեքը ազատությունն է, իսկ մենք գիտենք, որ ազատությունը նրա համար է, որպիսի մարդը ինքը ազատություն ձեռք բերի։ Եթե մարդ ազատության մեջ չէ, ինքը կատարյալ ազատություն ունենալ չի կարող։ Եվ կա արտահայտություն, ասում է, եթե կամենում ես տեսնել, ով ինչ է ընդունակ, տուր նրան ազատություն։ Հետևաբար, երբ որ համեմատում ենք արևմտյան քաղաքակրթության արժեհամակարգը, ապա արևմտյան քաղաքակրթության արժեհամակարգը դա ազատության քաղաքակրթություն է, հայերիս ապրելու կերպը, հասարակարգը, արժեհամակարգը դա սիրո հասարակարգ է եւ սիրո արժեհամակարգ է, այն ինչ ասում եւ հողումերանում Հիսուս Քրիստոս, որ ասում էր, օրենքով չէ փրկությունը, այլ սիրով։ Բարեկամներ, քանի որ դիտարկումները ժամանակի խնդիր ունեն, մեր ժամանակի սուղության պատճառով մենք ավարտենք սրանով եթերը եւ հաջորդ եթերում փորձենք շարունակել այս բարձրացված հարցը եւ քննության առնել հասարակարգային կառուցվածքները հայի, թուրքի, եվրոպական, ամերիկյան քաղաքակրթությունների եւ այդ ճանաչմամբ կողմնորոշվենք, թե ինչ է կատարում եւ ինչ ունենք, ինչ ենք կորցնում եւ ինչ է պակասում մեզ։ Ստեսություն, միշտ նոր հանդիպում։